Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Այն մարդիկ, ովքեր գրում են «Սոս Աննա», ասենք ոնց եք պատկերացնում Աննան իր ընտանիքը պիտի թողնի ու Սոսի հետ լինի։ 25 տարի Միքայելի հետ ա ապրել ու աղջիկ ունի, հիմա էլ հղի ա Միքոյից, էլ ինչ Սոսի հետ լինելու մասին ա խոսքը։ Ֆաինան ու Հենրին էլ հետաքրքիր մարդիկ են, Աննան մինչև Միքայելն իրավունք չուներ ուրիշին սիրեր, դրանով ինչ հանցանք ա գործել, որ վատ են զգում, հատկապես որ Միքայելը գիտեր ում ա Աննան սիրում իրականում ու որ զոռով են ամուսնացրել։ Մարդիկ էլ ասում են իբր Հենրին Աննային շատ կսիրի, երբ իմանա, որ իր մայրը չի։ Հիմա իմացել ա, որ հորից առաջ ուրիշին ա սիրել, միանգամից մոռացավ, որ մենակ Աննան էր իրան օգնում Անգելինայի հարցում, ինչ մի պաշտպանում ու ներում են հոր արածները, բայց Աննայի անցյալից վատ են զգում ու նեղանում, գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Համակարծի՞ք եք, եթե ոչ՝ գրեք ձեր կարծիքները։